որոնք են Սևանալճի ցաղկման հիմնական պատճառները։ Դեռ խորհրդային տարիներին ընդունված մի շարք որոշումներ ԵԱՊ-ից վնասել են Հայաստանի կապուտակ գեղեցկուհու էկոլոգիական վիճակը։ Ամեն տարի Սևանալճում նկատվող կապտականաճ ջրի մուրների ակտիվացման պատճառով լիճը փոխում է գույնը, ներկվելով կանաչավուն երանգով։ Տասնամյակներով կուտակված ու ծակած խնդիրների լուծման համար Հայաստանի կառավարության կողմից ձեռնարկվում են անհրաժեշտ բոլոր միջոցառումները անդառնալի հետևանքներից խուսափելու համար։ Սակայն ի վերջո, որոնք են Սևանալճի ցաղկման հիմնական պատճառները եւ որքանով է խնդրի լուծումը կախված յուրաքանչյուրից։ Սևանալճում կապտականաճ ջրի մուրների ակտիվացման հիմնական պատճառներն են Սևանալճի ցածր մակարդակը։ Լճի մակարդակը դեռևս չի հասել այն նիշին, որի դեպքում կառաջանա ջրի կայուն սառը շերտ, ինչը կնպաստի լճի էկոլոգիական վիճակի կայունացմանը։ Ջրի մակարդակի բարձրացմանը զուգահեռ լճի ափամերձ անտառաշերտից օրգանական նյութեր են մուտք գործում Սևան։ Դրանց հոսքը կանխելու նպատակով շրջակա միջավայրի նախարարությունը վերջին 2 տարում իրականացնում է լճի ափամերձ անտառաշերտի մաքրման աննախադեպ աշխատանքներ։ Լճի էկոհամակարգը վերափոխվում է նաև կլիմայի փոփոխությունների ու գլոբալ տաքացման հետևանքով։ Կապտականաճ ջրի մուրների ակտիվացման հիմնական պատճառներից են լիճ թափվող գոյուղաջրերը, որոնցում առկա նյութերը ջրի մուրների համար կենսական նշանակություն ունեն։ Դրանց զուգահեռ լիճ են թափվում նաև գյուղատնտեսական և անասնապահական գործունեության արդյունքում առաջացող ֆեկալ կենսաղային հոսքաջրերը։ Այս ամենին կարելի է ավելացնել ապորինի ձկնորսությունն ու լճում աղբի քանակը, որը գոյանում է ամպույտ վերաբերմունքի ու լճի նկատմամբ հոգատարության պակասի արդյունքում։ Թափոնների պատճառով լճի հատակին կուտակվում են մեծ քանակությամբ պլաստիկ նյութեր, որոնք ծանրաբեռնում են լճի առանց այդ էլ խաթարված էկոհամակարգը։